ակնկալիքներ ունեք, առաջիկա ընտրություններից եւ ինչու որոշում կայացվեց համագործակցել հենց Ռոբերտ Քոչարյանի եւ վերածնվող Հայաստանի հետ։ Կարծում եմ Իշխան Սաղաթելյանը իր խոսքում հստակ ներկայացրեց բոլոր այն հիմնավորումները, որը ընկած էր Հայաստան դաշինքի ձևավորման հիմքում։ Դա թե փորձն ու գիտելիքներն են, թե նախկինում կերտած հաղթանակներն են, եւ թե նաեւ Հայաստանի ներկայումս ձևավորված այն սպառնալիքների հաղթահարման անհրաժեշտություններ, որով պետք է կերտվի հուսալի ապագա Հայաստանի, Արցախի, Սփյուռքի եւ մեր ողջ ժողովրդի համար։ Սրանք են այն հիմնական շարժառիթները, որոնք հիմք դարձան Հայաստան դաշինքի ձևավորման հարցում։ Դուք նաև տեսաք, ու վստահաբար մեր ողջ ժողովուրդը տեսավ, որ Հայաստան դաշինքի հրճակագրում հստակ մատնանշված են բոլոր ուղղությունները, բոլոր, սկսած արտաքին անվտանգային միջավայրի ձևավորումից, ավարտված երկրի ներսում այն հիմնարար փոփոխություններով, որոնք կբերեն համերաշխության, ազատության, արդարության հաստատման մեր երկրում եւ մեր երկրի, որ ամենակարևորն է, աշխարհում դերակատարության վերականգնմանը, հայ ժողովրդի արժանապատվության վերականգնմանը եւ հայ մարդու աշխարհի որ ծայրում էլ լինի, հպարտորեն Հայաստանի Հանրապետության քաղաքացի հայ կոչվելու իրավունքը հրապարակելու, այդ անվան հանդես գալու եւ որպես հաղթող ու արժանապատիվ ժողովրդի ներկայացուցիչ ներկայանալու համար։ Ու ես համոզված եմ, սա սկիզբն է, սկիզբը դրվեց մայիսի 9-ին, մեր հաղթանակի օրը, եւ այդ հաղթանակը մենք վերադարձնելու ենք մեր ժողովրդին։ Մինասյան, դուք ասում եք Նիկոլ Փաշինյանը պարտված ղեկավար է, կապիտուլացիա ստորագրած ղեկավար է, Նիկոլ Փաշինյանն էլ ասում է նախորդ իշխանությունները տարիներ շարունակ թալանել են երկիրը, բանակ չեն կառուցել, բանակը թուլացրել են հետևողականորեն եւ դրա համար ճշնամին չի հարցակվել, ասում է իրենք պատրաստվեցին պատերազմի եւ դրանով հրահրեցին նաեւ հակառակորդին, սկսվեց պատերազմ, ինչ կասեք։ Նիկոլ Փաշինյանը այդ խոսքերը որպես մակարոններ թող տանի կախեն մարդկանց ականջին իր եւ իր շրջապատի, որոնք միամտորեն կամ դյուրը հավատորեն հավատում է դավաճանին։ 3 տարի իշխանության ղեկին լինելով, հայրենիքը տանելով նման կորուստների ու պարտության, միայն միամիտ եւ աշխարից ոչինչ չհասկացող մարդը կարող է հավատալ նրա ստերին, կեղծիքներին։ Նրան հանձնվել է ուժեղ բանակ, տարածաշրջանում ամենամարտունակ բանակը։ Նրան հանձնվել է մի երկիր, որն ուներ երկու պետականություն, որն ուներ հավատ, վստահություն վաղվաօրվա նկատմամբ։ Նրան հանձնվել է մի իշխանություն, որ ժողովուրդը ակնկալում էր իրենից արդարության վերահաստատում, համերաշխության հաստատում, իսկ նա ինչ արեց։ Եկավ, պառակտեց, թուլացրեց, նսեմացրեց բոլորին, կազմակերպեց պետական ինստիտուտները, վերացրեց բանակի հեղինակությունը, վերացրեց ազգային հերոսի եւ հերոսություն գործած մարդկանց հեղինակությունը, հավասարեցրեց հողին, հետքանից հետո հրահրեց ու պատճառ դարձավ ագրեսիվ պատերազմի հանդեպ Արցախի ու հայ ժողովրդի, եւ հետքանից հետո նա դեռ համարձակություն ունի կամ ամոթ ունի խոսելու նախկինների մասին, նախկինների սխալները այս դաշինքը պատրաստ է խոսել, պատրաստ է բոլոր բաստողումների, սխալների մասին բարձրաձայնել, ընդունել է սխալները, դասեր քաղել ու առաջ գնալ, իսկ ինչ է պատրաստ ինքը, ինքն ինչ է պատրաստ, նորից շարունակել կեղծել ու ստել իրականությունը, նորից փորձել ապականել ապագան, ով է խոսում ապագայի մասին, մի մարդ, որը ավիրել է ներկան, մի մարդ, որը կործանել է 5000-ից ավելի երիտասարդների, 10000-ից ավելի երիտասարդների դարձել է հաշմանդամ, մի մարդ, որի պատճառով, որի մեղավոր գործողությունների ու անգործության հետևանքով այսօր Հայաստանը դարձել է ամենատարբեր կենտրոնների համար քարտեզի վրա նշмарվող եւ ճանապարհների ընդամենը տարածք, այդ մարդն այսօր խոսում վաղվա Հայաստանից, այդ մարդը վաղվա Հայաստանում տեղ չպետք է ունենա, եւ մեր քաղաքացիները, մեր հայրենակիցները լինեն Հայաստանում, Սփյուռքում, Ջավախքում, լինեն
ամենատարբեր գաղտոճախներում պետք է հասկանան, որ Նիկոլ Փաշինյանի հետ ապագան Հայաստանի ու հայ ժողովրդի վերջնական կործանում է նշանակում։ Արմինասյան, իսկ նախկինները իրենց մեղքը չունեն այս Արցախի խնդրի այսպիսի հանգուցալուծման համար։ Այն, ինչ այսօր Արցախի հետ կատարվել է, ոչ, բայց այն սխալները, թերությունները, որոնք որ բերել են այնպիսի իրավիճակին, որ մինչև թիվ 1 դավաճանին իշխանություն հասնելը, որ պետք է լուծված լիներ, այո, կա էստեղ, բաց թողումներ կան, սխալներ կան, սկսած ազատագրված տարածքների վերաբնակեցումից, ավարտված միջազգային ասպարեզներում ավելի հստակ պահանջների ներկայացման եւ երաշխիքների համակարգի ձևավորման, բայց այն, ինչ մենք ունենք, առնվազն ստատուս քվոն մինչև սեպտեմբերի 27-ը, ավելի ճիշտ մինչև այս իշխանազավթումը, բոլոր իրավունքներն ու հնարավորությունները տալիս էին ստատուս քվոն շարունակել պահպանել անվտանգության միջավայրում, բայց մենք այսօր հայտնվել ենք մի իրավիճակում, երբ որ Նիկոլ Փաշինյանը, չունենալով ոչ միայն փորձ, չունենալով ոչ միայն պատկերացում պետական կառավարման համակարգի, երկրի անվտանգության հարցերով եւ իր շուրջը համախմբելով ապիկարների մի թիմի, բերեց Հայաստան այսօր կանգնասես կործանման այս անդունդի եզրին։ Այսքանից հետո ինքը առնվազն իրավունք չունի խոսել որևէ նախկին սխալների մասին, նախկինների մասին։ Այո, նախկինները ունեցել են սխալներ, եւ այդ սխալները պետք է հրապարակային ներկայացվի, որպեսզի դասեր քաղվի, բայց ով ով խոսի, նա չպետք է խոսի դրա մասին։ Նիկոլ Փաշինյանը իրավունք չունի խոսել դրա մասին, երբ որ ինքը Արցախի պաշտպանական շրջանների հրամանատարներ էր փոխում պատճառաբանելով նախկին անվանումով, երբ որ ինքը հապկում Հայաստանի ներկայացուցիչի նկատմամբ քրեական գործի շրջանակներում հրապարակավ խայտառակում էր այդ թե տանձին, թե հաղթանակը, եւ որ ինքը բանակի սպառազինության ոլորտում թույլ էր տալիս իրեն ինքնակոչ ձևով փոխել ամբողջ գնման պլանը, երբ որ ինքը պետական կառավարման ողջ համակարգը կազմալուծեց, ընդամենը մի նպատակ ունենալով, ով է ավելի հավատարիմ եւ ավելի հպատակ ձևով ծառայում իրեն եւ իր քայլարարների թիմին, հիմա այդ մարդը այսօր իրավունք չունի ուղակի մարդկային, բարոյական, քաղաքական, իրավական իրավունք ուղակի չունի խոսել Հայաստանի նախկինում եղած սխալների մասին։ Գոնե առնվազն 3 տարվա սխալները իր, առնվազն ինքը գոնե հիմա պետք է հրապարակային հայտարարի, հրապարակային ասի, որ ինքը անուղեղ էր, որ իր թիմը անուղեղ էին, որ չէին կարողանում հասկանալ, չէին կարողանում պատկերացնել, ինչպես են հրահրում թուրք-ադրբեջանական ու ամբողջ այսպես կոչված ահաբեկչական խմբավորումների հարձակումը Հայաստանի ու Արցախի վրա։ Սրա դրդողը ինքն է, ինքն է, որ հաղորդ տվեց Ալիևի ու Էրդողանի ահաբեկչական խմբավորումների ցանկությունների, ինքն է, որ շարունակում է հիմա նույն պահվածքով Հայաստանը վերջնականապես հանձնելու Թուրքիին, ինչը պետք է թույլ չտալ, եւ մենք միասին թույլ չենք տալու։ Տեսեք, հաջորդ իր այլանդակ հարոշությունը, հա, բացի այն, որ ասում են նախկինները թալանել են եւ այլ եւ այլ եւ այլ, ինքն ինչ արել, Կլուբնիկով է պահել բանակ, Կլուբնիկով է զինվորին պահել, ինքը չէր, որ տեսեք, Նիկոլ Փաշինյանի կառավարման վերջին շրջանում նվազել է բանակին պաշտպանության ուղված միջոցները, հայտնի խոսք է, ով խնայում է բանակի վրա, ավելացնում է ծախսերը գերեզմաններին, նա արեց դա, ուրիշ ոչինչ, նա արեց դա, գողացավ հայ մարդուց ապագան, եւ հիմա ինքը խոսում է ապագայի մասին, եւ հիմա ինքը կանգնած առանց ամոթի զգացողություն ունենալու ամբողջ իրավապահ համակարգը լծել է կարևորագույն հարցերը թողած, լծել է քաղաքական հետապնդման գործերը քրեականացնելու, 100-ից ավելի դաշնակցականների նկատմամբ քրեական գործեր են հարուցված, ինչի համար, այն բանի համար, որ պահանջվում էր ընդամենը պատասխանատվություն, որ քաղաքական անհամաձայնություն էին արտահայտում, սա չի սրա կերպարը, սա չի այն մարդը, որը որ կոկորտ էր ճղում, իրեն գցում էր փշալարերի վրա, ժողովրդավարության պատրանքներ
քարոզում։ Սա չի։ Բանակցային գործընթացից խոսելուց ասում էր, որ Սերժ Սարգսյանին առաջարկվել է 7 Սերժ Սարգսյանին առաջարկել է 7 շրջաններ հանձնել, հետո ավելին է հանձնել եւ ավելի մերժվել է։ Այդ բոլոր բանակցությունները, այդ թեմաները միշտ եղել են։ 94 թվականի զինադադարից հետո բոլոր ձեր կողմից նշված օրակարգային հարցերը եղել են։ Նիկոլ Փաշինյանը հայտնագործություն չի անում եւ ինքը շատ լավ գիտեր բանակցությունների այդ բոլոր ծրագրերի մասին, բոլորի։ Իսկ ինքն ինչ էր անում, ինքը ի պատասխան դրան ասում էր Արցախ Հայաստանը եւ վերջ, ինքը ի պատասխան դրան գնում էր, կանգնում էր այնտեղ եւ ասում էր ես ամենաուժեղ գերագույն հրամանատարն եմ, ուր է սրա արազները։ Ի պատասխան դրան ինքն ինչ էր անում, հայտարարում էր, որ մենք սկսում ենք զրոյական կետից, ինքը հայտարարում էր Մյունխենյան սկզբունքների մասին, մի հատ բացեք նայեք։ Ինքը այլանդակեց, ավիրեց բանակցային ողջ գործընթացը, ինքը ձախողեց բանակցային ողջ գործընթացը, ինքը դրդեց, հրահրեց եւ հրավիրեց թուրք-ադրբեջանական տանդեմին պատերազմ սկսելու Հայաստանի դեմ։ Ինքը արկածախնդրության գնաց եւ այսօր կանգնացրեց մեր ողջ ժողովրդին ու մեր պետականությանը նման այլանդակ հաստի առաջ։ Հիմա այսքանից հետո ես չեմ, դուք եք։ Ո՞նց կարող է մարդ բարոյական իրավունք ունենա ելնի եւ խոսի ապագայի մաս, կամ նրա այն աջակիցները, որոնք որ փորձում են հասարակության մեջ շարունակել ներազգային թշնամանքը, ներազգային թշնամանքը, հասկանում եք, երբ որ Ղարաբաղցու, Տոսյունեցու, մեր մյուս բնակավայրերի ցագումով պայմանավորված թշնամություններ են սերմանում իրար մեջ, այս մարդն իրավունք ունի Հայաստանի ղեկավար շարունակի մնալ, այս մարդը պետք է դատական կարգով բոլոր իրեն վերագրվող մեղադրանքներին պատասխան տա եւ արդար դատարանի կողմից դատապարտվի։ Սա է Հայաստանի վաղվա օրը, սա է մեր ապագան ավելի հուսալի կերտելու ճանապարհը, ուրիշ ելք չկա։ Եվ այսօր, երբ որ Հայաստան դաշինքը ձևավորվել է ու այս դաշինքի գլխավորում է Ռոբերտ Քոչարյանը, Հայաստանի երկրորդ նախագահը, ով եղել է հաղթանակ կերտող, ով խորհրդանիշ է նաեւ հաղթանակների, ով նաև տնտեսական վերելքի ու թռիչքի պատասխանատու մարդ է եղել, այսօր մենք, այո, այս միասնական թիմով, նաև ներառելով հասարակության մեջ բոլոր առողջ ուժերին, պատասխանատու մարդկանց, նոր երիտասարդ ծերնդին, կանանց ներգրավմամբ մենք կարող ենք ի վիճակենք Հայաստանի ապագան դարձնել ավելի վստահելի, երաշխավորված, եւ որ երբեք այլևս հարց չառաջանա, որ մենք պարտվել ենք, մենք կարող ենք վերականգնել մեր կորուստները տարածքային առումով, մենք կարող ենք մեր նահատակների հիշատակը վառ պահել, մեր կորցված Շուշին ու Հադրիտը հետ բերելով, եւ դա կարող ենք անել առանց պատերազմի, բանակցություններից սկսած ավարտված կոնկրետ դիվանագիտական աշխատանքներով եւ միջազգային համաձայնագրերով պարտադրելով ադրբեջանա-թուրքական տանդեմին։ Սա գլխավոր խնդիրն է, մենք կարող ենք դա անել, որովհետեւ այն անարդար ստատուս քվոն, որ հիմա ձևավորված է, որևէ միջազգային նորմալ հարտակում չի ընդունվում, եւ սա անհրաժեշտ է, որպեսզի Հայաստանը ներկայացնող ղեկավարը կարողանա հստակ ներկայացնել, հստակ պահանջել գերիների վերադարձը, որ միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքի խախտում է անկամ այս հարցում, այս կառավարությունը, դուք տեսեք, որ որևէ քայլ չի անում մարդու իրավունքների պաշտպան, մի քանի իրավապաշտպաններ, վերջ, ուրիշ մարդ մենք չունենք այսօր, որ պայքարում է հարցում։ Միջդեռ սա հիմնարար հարցը, եւ այս հարցը կարող է լիծել միայն այն ղեկավարը, այն ուժը, որը որ հստակ կարողանում է միջազգային հարտակներում ձևակերպել։ Դուք լսեցիք պլատֆորմի կարևորագույն դրույթներից մեկը, թուրք-ադրբեջանական ագրեսիայի պատճառված կորուստները պետք է միջազգայինորեն ճանաչվեն, դատապարտվեն եւ դրանց հետևանքները պետք է վերացվի։ Սա այս իշխանության, մեր իշխանության
կարևոր անելիքներից մեկն է լինելու եւ դա անելու ենք բացառապես խաղաղ ճանապարով որևէ ագրեսիվ պատերազմի չնել քաշվելով եւ այդ պատերազմը մեզանից հեռացնելով Մենք բացառում ենք այդ տարբերակը։ Մենք բացառում ենք, որ Նիկոլ Փաշինյանը կվերարտադրվի։ Հակառակ դեպքում մենք չենք մտնի պայքարի մեջ։ Հակառակ դեպքում մեր ժողովրդի վրա մեր վստահությունը չեր լինի այսպես։ Մենք վստահ ենք մեր ժողովրդի վրա։ Մենք համոզված ենք, որ ժողովուրդը, չէ, տեսեք, եթե իրենք փորձեն ընտրակեղծիքներ, վարչական լծակների գործադրում, որոնք ոչ չենք բացառում, նրանք փորձելու են դա, բայց ստանալու են արժանի հարվածներ։ Թե իրավական դաշտում, թե փողոցային պայքարում, թե քաղաքական, թե բարոյական բոլոր հարթություններում։ Այսինքն մշակված քայլերի պլան կա։ Միանշանակ։ Լավ եղեք։ Հաղթանակ եւ հաջողություն բոլորիս։ Հայաստանը հաղթելու է, Հայաստանը մեր ապագան է եւ Հայաստանում բոլորը ապրելու եք ավելի արժանապատվությամբ, վստահ, որ վաղը ձեզանից յուրաքանչյուրը այս երկրից գնալու տեղ չի ունենա։ Սա մեր պայծառ երկինն է լինելու։ Հաղթանակ։